Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Եթերում անհայտ հեռուստանախագծի վերջին 8-րդ շաբաթն է։ Այսօր եզրափակիչ հանդիպումն է։ Նախագծի մեկնարկին բնակիչները թվով 20 էին։ Նրանք տարբեր մասնագիտությունների եւ խառնվածքի տեր մարդիկ էին։ Յուրաքանչյուրը գալով անհայտ հասցե փորձեց իրեն դրսևորել այնքանով, որքանով որ թույլ տվեց ներքին զսպվածությունը, համառությունը եւ կամքը։ Նախորդ շաբաթների ընթացքում անհայտ հավցեի բնակիչներից 12-ը լքեցին նախագիծը, իսկ այսօր եզրափակիչ պայքարում 8 հոգի են։ Առօրյան ժամը 7-ն է։ Բնակիչները հանգիստ եւ խաղաղ քնած են իրենց վրաններում։ Մինչդեռ անհայտ հեռուստանախագիծը պատրաստել է արդեն իսկ նրանց համար եզրափակիչ փորձությունը։ Արթնացեք, եզրափակիչն է։ Անհայտ հասցեի բնակիչների առավոտյան քունը խանգարեց նախագծի հաղորդավար Արայիկ Համբարձումյանի անակնկալ այցը։ Նշենք, որ ամբողջ օրվա ընթացքում բնակիչներին սպասվում են մի քանի փորձություններ, իսկ կեսգիշերին պարզ կդառնա այս եթերաշրջանի հաղթողի անունը։ Բարի լույս, բնակիչներ, ողջունում եմ ձեզ եւ շնորհավորում եմ, որովհետեւ այսօր ձեր 8-րդ վերջին եզրափակիչ հանդիպումն է։ Չեմ ուզում, որպեսզի երկարացնենք մեր հանդիպումը եւ զրույցը ծավալենք, պարզապես պետք է տեղափոխվենք միտեղ, որտեղ որ սպասում է այսօրվա փորձությունը։ Թերևս առաջին փորձությունը։ Գնացինք։ Արմեն, ինչի՞ց ես ամենաշատը զզվում։ Արդեն ոչ մի բան չի։ Այն փորձությունից հետո արդեն ոչ մի բան չի։ Իսկ խավարասերներից, միջասերներից, խավարասերներից։ Ոյ, երբեմն համտեսել ես։ Տիկիսաննա, քեզ համար ի՞նչն է ավելի զզվելի։ Իմ համար ի՞նչն է զզվելի, դավաճանությունը, ուրիշ ոչ մի բան։ Պատրաստ եք որդեր եւ բլոճներ ուտել։ Ինչ էլի ոչ։ Ռոմա։ Ես դուք պասպորտ կանեք։ Ես այդ զզվացող չեմ, չգիտեմ։ Չեմ։ Ալլա։ Չինաստանում եք։ Պատկերացնում ես քեզ մատուցեն մի սնունդ, որի հիմնական բաղադրությունը ճիճուներն են։ Այո։ Մի օրեք էլի։ Էլ ճիճուներից եմ զզում, այդ խավարասերներից։ Մարդ չկա, չէ՞ իրոնց ծնեմ։ Եվ այսպես, սա ձեր եզրափակիչ հանդիպման թերևս առաջին փորձությունն է։ Այստեղ կա մի գաղտնիք, որը որքանով որ բոլորիս հայտնի է, նույնքանով բոլորիս համար տհաճ։ Եվ այդ տհաճությունը պետք է զգաք ինքներդ մի քանի վայրկյանից։ Ձեր առջև դրված են արյունով լցված բաժակներ։ Իսկ թե ինչի արյուն եք խմելու, դա կիմանաք, եթե կատարեք փորձությունը, այնուհանդերձ մենք կբացահայտենք գաղտնիքը։ Ձեզ դրված է 15 վայրկյան ժամանակ։ Խմեք արյունը։ Այմա կարող եմ բոլորիդ շնորհավորել, դուք եզրափակիչում եք։ Եզրափակիչում ձեզ սպասվում է եզրափակչի փորձությունը։ Իսկ եզրափակչի առօրյան շատ բարդ է լինելու։ Բարի լույս, դուք ունեցաք եւս մի քանի ավել գրամ արյուն։ Իսկ իրականում դուք խմեցիք օծի արյուն։ Անիտա։ Տղաճ։ Yeah.
Սիրելի հեռուստադիտող, եթերում Անհայտ հասցե հեռուստանախագծի վերջին 8-րդ շաբաթն է։ 8 մասնակից այլևս պայքարելու են հաղթանակի համար, և նրանցից միայն մեկը կհասնի հաղթանակին։ Վերջին 8-րդ շաբաթը ամենալարվածն է թե պայքարի և թե փոխհարաբերությունների առումով։ Տեսել եք երազես որքի ռոման է հավաքել։ Տեսել եմ պիտի ավակես հավաքել։ Նա նորմալ խոսակ է, նորմալ է։ Ձեռներով ինձ ասացի։ Ռոմայի և Անիտայի միջև նկատվում է ներքին լարվածություն, որովհետև Ռոման պատրաստ չէ պարել օտար քամիների հոսանքների տակ։ Ալա, քեզ շատ են ասել, դու հոսանքի տակ ես ընկել։ Ո՞ւմ հոսանքի տակ ես ընկել։ Հա, ինձ ենց հետաղի, դու ո՞ւմ հոսանքի տակ ես ընկել։ Ռոմանից ոչ մեկի ալիքի տակ չեմ ընկնում, ես հասուն մարդ ունեմ իմ խելքը։ Ռոմանը ճիշտ եմ գտնում, որ ձեր հետ եմ ուզում շփվեմ, ձեր հետ շփվում եմ, ձեր հետ խաղում, ձեր հետ խաղը հետաքրքիր է ինձ։ Երեխեք, Ռոմանը դաժե Նարեկին էր ասել, եկեք մենք այդ թիմը քանդենք, այսինքն մեր ընկերությունը քանդեր, քանդեր, հա ինքը։ Քանդեր ընկերությունը կառուցել մի հատ թազա իր հորինվածն շակերտավոր ընկերություն ու հաղթեն կամ չգիտեմ ինչ։ Ես չեմ կարում հասկանամ այն մարդուն, ով որ կարա մարդու տան մեջ նստի սեղան, հաց քիսի ու հետևից դանակով խփի մեջքին։ Այդ իմ համար անընդունելի է։ Բավականին շատ դժվար է, երբ որ նայում ես ուրիշն է խաղում, ասես նստած ասում ես, «Էդ ի՞նչ է որ չես հաղթարում», բայց ոնց տեսնում եք ոտքերիս ու ուսիս բավականին դժվար է, երբ որ դու ինքդ ես մասնակցում ծրագրում, ամեն փորձությունից մի հետ կունեցել եմ։ Բայց կարևորը շատ հետաքրքիր էր ու չեմ փոշմանել, որ մասնակցել եմ։ Միանշանակ նախ լինելու է մի հաղթող, բայց այնքան լինենք հոգեպես պինդ, որ չչարանանք հաղթողի հանդեպ և կարողանանք պահել այս ամիսներ շարունակ ապրած ջերմությունը և սերը։ Սա ռեալիթի շոու է և ով ոնց ուզի կխոսի և ում հարմար չէ, նա կարող է նախագիծը լքել կամ ուղակի համակերպել կամ գտնել իրեն այն մասան, որի հետ ինքը կարող է շփվել։ Ռոման ջան, ես գիտեմ, որ նախագծում թույլ օղակ է և ես դա երբեք չեմ հերքել, բայց եթե անգամ մենք ընկանք վտանգավոր եռյակ, եթե մենք վտանգեցինք մեր զույգը, իմացիր, որ միայն մեղավորը եղել ես դու և դու։ Ես ողջ փորձության ընթացքում փորձում եի քեզ առաջ տանել, բայց քո շնչառականը չէ հերիքում։ Ես դրանում մեղավոր չեմ։ Շատ կցանկանամ, որ եզրափակիչը հաղթեն մյուս 6 մասնակիցները ավելի, քան Ռոմանը, որովհետև կարծում եմ, որ եթե ես թույլողակն եմ, ինքը էլ ավելի թույլողակն է։ Արդեն 2 ամիս է այս անտառում ենք։ Վայրի ցեղից մի քիչ ենք տարբերվում, ավելի վայրի ենք նրանցից դարձել։ Շատ հաճելի պահեր եմ ունեցել այստեղ, պրոյեկտը շատ հետաքրքիր է։ Խաղի վերջն է, կհաղթեմ, չեմ հաղթի, միևնույնն է, պայքար եմ, որ հաղթեմ, բայց ով էլ որ հաղթի, ես շատ երջանիկ եմ, որովհետև մնացել են այն խումբը, այն պայքարող խումբը, որը իրոք արժանի է հաղթանակի։ Սա մի խաղ է, որ պետք է պայքարես, ու այսօր մենք պայքարեցինք, հասանք վերջին փուլ, ես մենակ ուզում եմ հաղթի լավագույնը։ Կարևորը դու ես անտառի տերն ես, ինչ ուզում անում ես, դու պետք է քո գլուխը պահես ու այսօր փառկաս, մենք պահել ենք, անգամ արուն ենք խմել, որ մեզ քաղաքում տեսեն, մի քիչ դիստանցիա կպահեք։ Սիրելի հեռուստադիտող, շարունակվում է Անհայտ հասցե հեռուստանախագիծ, այսօր Անհայտ հասցե հեռուստանախագծի բնակիչների հետ հանդիպման վերջին շաբաթն է, եզրափակիչ հանդիպում, որտեղ էլ մեզ համար պարզ կդառնա այն Անհայտ հասցե հեռուստանախագծի հաղթողը։ Հաղթանակը շատ մոտ է, դիմավորեք, նրան գալիս են։ Ողջունում եմ Անհայտ հասցե հեռուստանախագծի եզրափակիչ հանդիպման ընթացքում, այսօր իմ և ձեր հանդիպման վերջին օրն է։ Հաղթանակը շատ մոտ է, և ձեզանից որևէ մեկը այսօր կճանաչվի Անհայտ հասցե հեռուստանախագծի 2-րդ եթերաշրջանի հաղթող։ Ես առավոտյան նշեցի, որ ձեր եզրափակիչ փորձությունը բաղկացած է լինելու մի քանի փուլերից։ Հաղթարեցիք առաջին փուլը, որը Օցի Արյուն խմելն էր, և հաջորդի շարունակում ենք փորձությունը, և պետք է այս պահին ճաշակեք ինչ-որ մի բան։ Պատրաստ եք։ Այստեղ կան մրջուններ։ Մրջուններ։ Այո։ Վերցնես մեկական մրջուն, պատրաստ ես։ Արի։
չեն կծում, չէ՞ բացածը։ Մերսի։ Ալի լազիս։ Ձեռը էս կեղտոտ արդեն էլ հողել, էլ բանել։ Հենց համով է ժողովը։ Բարի ախորժակ։ Նայ։ Բրավո, դու եզրափակիչ փուլում ես։ Արման։ Բարի ախորժակ, Արման։ Արտարացիր այդ փորձությունը, նույնպես ծափանենք Արմանին։ Նարեկ, համարձակությունը այսօր տեղին է։ Տեղիք է տալիս։ Գեր դրա, գեր։ Բարի ախորժակ, Նարեկ։ Ոյ։ Ապրի Նարեկը։ Դաշե ծավալը։ Էս մեկը չի սարքել։ Էս մայրն է։ Չա։ Բարի ախորժակ, Ալլա։ Բարի ախորժակ։ Ուխո, ֆակո, չփծա։ Մյանտեն էլի, բայց լավն է։ Այդ դա։ Ան դուխո։ Դավայ։ Սաթաս թե կարամ։ Չէ, դա մաժա։ Այ։ Անիտա խոսում է։ Ուզում ես զախողել եզրափակիչը։ Անիտա։ Անիտա։ Ես կբռնեմ։ Բացի բռնել փակելու տեղ։ Ոստ վաժան։ Ja, wo du bist, machst du das? Ja, ich mach das. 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 Bravo, Susanna. Roma. Kultur. Bravo! Դուք հաղթարեցիք այսօրվա եզրափակիչի փորձության թերևս առաջին երկու փուլերը։ Առջևում երրորդ փուլն է, որից հետո պարզ կդառնա ձեր հիմնական եզրափակիչ փուլը, որտեղ էլ պարզ կդառնա անհայտասե հեռուստանախագծի երկրորդ եթերաշրջանի հաղթողը։ Ինչպես եւ սկզբում ձեզ դիմավորեցինք այս նախագծի շրջանակներում եւ դուք դարձաք անհայտասե հեռուստանախագծի կամավորները, եվ ձեր մուտքը եղավ պարանների շնորհիվ, եւ այդ պարանների միջոցով դուք գտաք ձեր բնակ տարածքը, այդպես էլ պետք է այս պարանների միջոցով աստիճանաբար քայլ առ քայլ լքեք անհայտասե հեռուստանախագիծը։ Հաջորդ փորձությունը պատրաստված է ձեզանից աջ, տեսնում եք, այնտեղ դեղին պարան կա ձգված։ Մասնակիցները կապվելով ձգված պարանին պետք է շարժվեն պարանի ուղղությամբ եւ հասնելով վերջնակետին իրենք իրենց ազատեն կապանքներից, որից հետո կշարունակվի փորձության հաջորդ փուլը։ Եվրափակիչ փորձության երրորդ հատվածը սկսված է։ Պարանին կապված մասնակիցները իրարոքնելով շարժվում են առաջ։ Նրանք պետք է բարձրանան բլրի գագաթ և ստանան հաջորդ հրահան։ Ժամանակ չկա, հանգիստ մի։ Միած բայամ արդեն։ Ուզերով արդի, ուզես կոմար, անես կոմար։ Անցեք, հալ է։ Ժողովուրդ, տեմպի կվեք, քաշում եք ստեղ։ Ժողովուրդ, ի՞նչ է։ Կարողանում են, որ պարանը բռնել է։ Բացեք, գնացեք։ Բացեք, գնացեք։ Հա։
Մասնակիցները չեն էլ գիտակցում, որ նրանցից որևէ մեկի սայթաքումը կնպաստի, որպեսզի բոլորը միասին վայր ընկնեն և ստանան վնասվածքներ։ Այժմ բոլոր մասնակիցները պարկելով գետնին պետք է սողոսկելով անցնեն ձգված պարանների տակով և անցնելով բոլոր պարանները պետք է գտնեն գաղտնի ծրարը։ Խորտում տալի բոլոր մասնակից։ Արմեն հենի։ Արմեն Անիտավ, բերքենալու իրավանքը ունես։ Ոչ։ Սուս, խրամատ ես ասում, սուս, ամեն ախտանալ, ապրես։ Մի փոքր առաջ եկեք, որպեսզի ձեր ընկերները կարողանան դուրս գալ։ Բրավո, բրավո, բրավո։ Մենում են։ Stop. Սայլանցակ, հարգելի մասնակիցներ, անտառը ձեր տրամադրության տակ է, մոտեցեք բոլոր ծառերին և գտեք ծրարը և եկեք ինձ մոտ։ Ես ծառը բարձանում եմ։ Նշենք, որ ծրարը թաքցված է անտառում ծառերից որևէ մեկի վրա։ Գաղտնի ծրարում է գտնվում այսօրվա եզրափակիչ փորձությունը։ Բրավո, Ալա, դու գտար։ Ողջունում և շնորավորում եմ Անհայտ հասեր ուսանախագծի 8-րդ շաբաթվա եզրափակիչ փուլի մասնակիցներին, դուք ձեր առջև դրված փորձությունները պարզապես շատ գեղեցիկ, համարձակ և հստակ քայլերով եք հաղթարում, ինչը և ողջունելի է։ Իմ ձեռքում այն ծրարն է, որը որ դուք գտաք և հանձնեցիք ինձ, և այս ծրարում ձեր գիշերային փորձությունն է։ Եվ հենց այս փորձությունը կորոշի ձեզանից որևէ մեկի հաղթանակը։ Բացենք ծրարը։ Սաքես։ Սաքես։ Ալլա։ Ռոմա։ Սուսաննա։ Սարգիս, Արմեն, Արման, Անհայտ հասցե։
Անհայտ հարց է։ Կանգնում ենք։ Դինը անհայտ հարց է։ Սա է ձեր կեսգիշերյան առաջադրանքը, իսկ թե ինչ կանոններ ունի առաջադրանքը, կիմանաք, երբ որ հանդիպենք այն տարածքում, որտեղ էլ որ պետք է իրականացնեք ձեր վերջին փորձությունը։ Եվ հենց այդ փորձությունը կորոշի հաղթողի ճակատագիրը։ Անհայտ հարց է։ Անհայտ հասեի բնակիչների կյանքի պատմությունը այս նախագծում աստիճանաբար մոտենում է իր ավարտին, սակայն նախագիծը դեռևս չի ավարտվել, որովհետև մենք չգիտենք, թե ով է հաղթողը։ Սելի հեռուստադիտող, երկար ու ձիգ երկու ամիսներ նախագծի 20 մասնակիցները պայքարում էին հաղթանակի համար, և այսօր եզրափակչում 8-ն են. Ռոմա, Նարեկ, Սուսաննա, Սարգիս, Անիտա, Արմեն, Ալլա և Արման։ Երկու ամիս առաջ մեկնարկեցինք անհայտ հասցե հեռուստանախագծի երկրորդ եթերաշրջանը։ Այսօր կանգնած եք այն վերջնակետի մոտ և ևս մեկ քայլ առաջ դնելով ձեզանից ամեն մեկը կարող է դառնալ հաղթող։ Անհայտ հասցեն ձեզ տվեց հաղթական մի ճակատագիր, սակայն ճակատագրի բախտորոշիչ սլաքը դեռ շարժվում է։ Որտեղ կանկառնի և ում անվանդիմաց, դա կիմանանք հենց այսօր։ Այսօր եկել են նաև ձեզ ողջունելու, միգուցե նաև ձեզ խոսք ուղելու այն մասնակիցները, ովքեր դուրս եկան այս նախագծից նախորդ շաբաթների ընթացքում, և նրանցից շատերին հենց դուք թողեցիք դուրս անհայտ հասցեից։ Դիմավորում ենք անհայտ հասցե հեռուստանախագծից նախորդ շաբաթների ընթացքում դուրս մնացած մասնակիցներին։ Դավիթ, Հասմիկ, Վարդան, Մանե, Մհեր, Կարինե, Նարե, Գյորգի, Աշոտ, Աննա, Գարիկ և իհարկե Կարինա։ Ողջույն անհայտ հասցեի բնակիչներ, ինչպես եք։ Այսօր դուք բոլորդ եզրափակիչ փուլում եք, բայց կա երկու բայց։ Դուք նախագծից դուրս, իսկ դուք հենց նախագծում։ Բաց թողենք այն, ինչ որ եղել է, ընդունենք այն, ինչ որ գալու է, հավատանք նրան, ինչը որ կա, և ապրենք հիմա ներկայով։ Ես բոլորի շատ սիրում եմ, բոլորը շատ լավ էին խաղում, բայց ըստ իս ամենաճիշտ ստրատեգիստը դա Ռոման էր, և ուզում եմ նրան տեսնել հաղթողի դեպքում։ Միանշանակ ընդունում եմ, ասենց բոլորը, որ կանգնած են, ես հասցրեցի սիրել բոլորին։ Ընդհանրապես դա կասեմ, հաջողություն եմ ախտում մեզ բոլորիս։ Հենց ամենաառաջին պահից, երբ որ եկանք, Արմենը վերցրեց իր ձեռքը նախաձեռնողականությունը, սկսեց խաղը, մտավ խաղի մեջ, խաղաց, և նույնիսկ համար միակ հաղթողը նա է։ Բոլոր սիրելը ու կսիրեմ։ Մենակ մի բան եմ ասել, որ սա խաղ է։ Իսկ ում դեմ քվեարկել եմ, ներողություն եմ ասում։ Որտեղ խաղ է։ Անիտա։ Բարի երեկո։ Ես շապաթ չեմ ասել։ Գովազատիվի եթերում։ Ես շատ-շատ եմ կարոտել ստեղ, այս անտառը կարոտել եմ ձեզ բոլորից, ես հայտնաբերեցի ինձ, հասցեց գտա, և ոտեղ գտա շատ հաղթող տեսնում եմ Արմենին։ Ինձ համար ամենատարօրինակը ֆինալում ներկայությունը մասնակցի, դա Անիտայի ներկայությունն է, ես նրան կցանկանայի տեսնել հաղթող։ Անիտա, հեք ձայն։ Բոլորից սիրում եմ, անհատական հաշված մարդկանց, որ կարող եմ անտեսել, բայց մնացած բոլորին շատ սիրում եմ։ Հարգելի ընկերներ, իսկ դուք գիտեք, որ կարելի է խոսել ոչ թե, օրինակ, իսկ դուք գիտես, ով եմ ես, ես այդ
Bravo. Ունում հետև եւ այլն, այլ շատ հանգիստ, սովորական տոնով քաղաքական իմաստ տալից կարելի է միմյանց աչքերի մեջ նայել հզ աչքերով։ Ես դա իհարկե ուզում եմ ասել, հաղթող հաղթող ես ուզում եմ տեսնել շատ սերս փոխանցում եմ բոլորին, յուրաքանչյուրին, Արմենին, Ռոմային, բոլորին, բայց ես ուզում եմ տալ Տիկին Սուսաննայի անունը, ես ուզում եմ նրան տեսնել եւ ողջունել եւ շնորհակալություն հայտնել ու նաեւ բոլոր կանանց ասել, որ հետևեք նրա օրինակին։ Հաշված մարդկանց տանել չեմ կարողանում։ Իսկ ինչ վերաբերում է Նարե ջան, բլոգ բացես քաղաքակիրթ մարդկանց վարվեցողության կանոններ սովորացնելուց առաջ նախ ամենակարևորը մարդ պետք է լինի մարդ ու այդ մարդ բարի մեջ բոլոր բարերը ամփոփվում են։ Դու անտեղի չես դուրս մնացել նախագծից, ինձ որ եթե դու դուրս ես մնացել, պետք չի այդ ամեն ինչը բլոգներով կամ ինչ-որ բանով ներկայացնել։ Բրավո! Կավելացնեմ իմ ընկերների ասածին մի բան, այս նախագիծը բացահայտում է մարդկանց։ Մենք շատ բան տեսանք այդտեղ, որ ինչ որտեղ կարող ենք ընդունել, կարող ենք չընդունել, բայց բոլոր դեպքերում նույնիսկ բացասականը արդյունք է։ Դա արդյունք է, որտեղ առանց դրա մենք չենք կարող գնահատել իրական արժեքը։ Ես նախագծում ձայնս կտամ Տիկին Սուսաննային։ Դուք մոտենում եք աստիճանաբար Անհայտասեր ուսանախագծի երկրորդ եթերաշրջանի եզրափակիչ փորձությանը, որն էլ ձեզանից որևէ մեկին կտա հաղթական նշան։ Այս պահին վերջին անգամ վարվում են Անհայտ հավցեի ջահերը, որոնք կմարեն նախագծի ավարտին և կրկին կվարվեն հաջորդ երրորդ եթերաշրջանի մեկնարկին։ Եվ այսպես, այս պահին ես պետք է ներկայացնեմ Անհայտ հավցեի ռուսանախագծի վերջին հանդիպման վերջին փորձության կանոնները։ Սակայն, մինչ փորձությունը հաղթահարելը, ձեզ ունեմ հարց ուղված։ Դուք ունեք երկու ընտրության իրավունք. Կամ ձեր ձայներով ընտրել հաղթողին, կամ հաղթողին ընտրել հաղթարելով փորձությունը։ Ձայներով։ Ովքեր են պատրաստ հաղթողին ընտրել ձայներով։ Ես։ Արմեն, դու պատրաստ ես։ Ովքեր են պատրաստ հաղթողին ընտրել փորձության միջոցով։ Դա նշանակում է, որ պետք է փոխեն կանոնները։ Այսինքն, հաղթողին ընտրելու եք դուք։ Այս պահին ձեր ձեռքերում են այն նկարները, որոնք որ դուք այսօր գտաք հաղթահարելով փորձությունը։ Ինչ է կարծում, ինչ փորձություններ ձեզ սպասում վերջին փուլում։ Առաջին 7-րդ սարուն ունեցինք։ Փորձության ժամանակ մրցուն կերանք եւ իմալ ճիճուներով փոքր։ Իսկ ինչ կապ ունեն այս նկարները։ Ոչ։ Այս պահին ես կներկայացնեմ այն փորձության կանոնները, որոնք որ դուք պետք է հաղթահարեիք։ Ինչ ձեր որոշում կայացնելը։ Դրեք ձեր առջև յուրաքանչյուրդ այս նկարները։ Վերջին փորձությունը, որքանով որ բարդ էր, նույնքանով էլ հեշտ և խճճված։ Դուք պետք է հավաքեիք խճանկար, Անհայտ հավցե հեռուստաննախագծի նկարը, որոնք այս պահին գտնվում են իմ ձեռքում։ Եվ ով առաջինը հավաքեր խճանկարը, նա էլ պետք է ճանաչվեր հաղթող։ Քիչ առաջ դուք առաջարկեցիք ձեր տարբերակը՝ հաղթողին ընտրել ձեր իսկ ձայներով։ Իսկ մենք էլ առաջարկել էինք մեր տարբերակը՝ հաղթողը թող հաղթող ճանաչվի հաղթարելով փորձությունը։
Փոխում եք ձեր որոշումը։ Արման, ում ես տալիս քո ձայնը եւ մասնակիցներից որ մեկին ես տեսնում հաղթող։ Իմ ընկերներից որևէ մեկին, ավելի կոնկրետ Արմենին։ Որովհետև այս ամբողջ պրոյեկտի ընթացքում Արմենը ցուցաբերեց իր մարտտեսակը, որը որ իմ համար շատ ընդունելի է, դրա համար իմ ձայնը ես տալիս եմ Արմենին։ Արմեն, դուք ունեք մեկ ձայն։ Հալա։ Հալա։ Ես գիտեմ, որ պրոյեկտում ես ու քեզ հաղթել ենք, ու իմ հաղթանակը անհատական կարող եմ նշել ինչու։ Ես ուղղակի խաղա մասնակցությունը, որտեղ ցանկացած մարդ ցույց է տալ իր մարտտեսակը։ Իսկ պրոյեկտում ինչ եմ հաղթել, որովհետև ձեռք եմ բերել ընկերներ։ Այդ իմ ամենամեծ հաղթանակն է պրոյեկտում։ Իմ ձայնը տալիս եմ Արմենին, քանի որ նախաձեռնող ու իրականացնող միակ անձնավորությունը պրոյեկտի ամենահետաքրքիր ու սիրուն պահերը այն է Արմենը, ու ես քեզանով հպարտանում եմ, որ դու իմ ընկերն ես։ Արմեն, երկու ձայն։ Արմեն, ում ես տալիս քո ձայնը։ Դու ունես երկու ձայն։ Բոլոր ցախել են, որովհետև սկսած արուներից, վերջացած մրջուներից բոլորով հավասարկերել են հաղթանակը, երբ որ մենք գործունեության մեջ ենք գնում, ընկերականով բոլորս մի ամուր, մի ձայնով անցել ենք ճանապարհը։ Ես իմ ձայնը Աստծուն եմ տալիս։ Բրավո։ Բրավո։ Իսկ բնակիչներից բոլորին մեկ հոգան չեմ կարող, չեն կարող հաղթել կարգը։ Քո ընկերները Արմանը եւ Ալան արդեն բարձրաձայնել են քո անունը։ Երբ որ դուք հարցրեցի քրարկու բաց քրարկության ժամանակ, երբ որ դուք հաղթեք ձեր ձայնը ու կտայ։ Սարգիս։ Սարգիս, ունես մեկ ձայն։ Անիտա։ Ես вообще հպարտ եմ, որ ունեմ այս տեսակ ընկերներ։ Ոնց որ Ալան նշած, ես էլ եմ ուզում նշեմ, բոլորիս նախ շնորհակալություն, ու որ ինչ ասել ենք, դա շոու էր, բայց մենք բոլորս հաղթել ենք, մանավանդ մեր ամուր ընկերությունը հաղթել, բայց ուզում եմ անհատական մրցանակը վերցնի Արմենը։ Բրավո։ Ձայնը տալիս ես Արմենին։ Երեք ձայն։ Սարգիս։ Շատ սիրում եմ թողունձներ են բոլորը, բայց ես ինձ ամենը տալիս եմ նախագծում ինձ ամենը առազատ մարդուն Արմենին առանց մեկնաբանությունների։ Արմեն, չորսը ձայն։ Սուսաննա։ Այո։ Ուրեմն մենք իզուր չէր, որ ասցինք հաղթում է մեկը։ Հաղթում է։ Հինգ ձայն, Արմեն։ Նարեկ։ Ութ մասնակիցներից բոլորն են հաղթել ենք, հասել ենք ֆինալ, բայց սկսված առաջի վայրկյաններից, երբ որ մենք հասանք այստեղ, նախաձեռնությունը իր ձեռքը վերցրեց Արմենը, ես սկսած ամենափոքր դետալներից ինքը փորձում էր թիմ կազմել, խմբերի բաժանել եւ բոլորին աշխատեցնել հավասար, որպեսզի թիմում չլինեն տարաձայնություններ եւ ինչ-որ հարցեր։ Իսկ եթե լինում էին, նա փորձում էր շտկել։ Ես անձամբ իրեն չեմ ճանաչել, բայց այստեղ բոլորին ճանաչեցի, բոլորին շատ սիրեցի եւ այդ թվում հենց Արմենին, եւ շատ հարգում եմ, որ նա ինչ-որ տարբերություն չի դնում մարդկանց միջեւ եւ բոլորին նայում է հավասար։ Բնականաբար ձայն տալիս եմ Արմենին։ Վեց ձայն, Ռոմա։ Միանշանակ բոլոր մասնակիցները գիտեին, որ ես Արմենով հիացած եմ, այդ։ Ուղղակի գիտեք ինչ կասեմ, որ նախ միանշանակ իմ ձայնը Արմանին, նույնիսկ եթե Արմանին, կներեք Արմենինը, եթե նույնիսկ համաձայնվեին սրան, ես մի պաուզում էի մտածել, ձեռք բարձրացնեի, որ փորձությունը անցներ, ու ես չէի անցնել։ Ինձ հետաքրքիր էր, թե մասնակիցներից կմասնակցեին, թե ոչ, բայց
ոնց բոլորը տենց ես։ Իմ համար մի քիչ հանելուկ մնաց, եթե ֆինալ անցած մարտիկ ունեն ընտրված ինչ որ մեկը։ Պայքարը ինչի համար։ Խաղի կանոնները։ Կանոնները։ Okay, normal. Ես սրտանց շատ ուրախ եմ ու ես տարբեր իմ մեկնաբանությունների մեջ ասել եմ, որ ես ինքս ուզում եմ, որ Արմենը լինի, որովհետև այն ջիղը, այն ֆանտազիան, այն կազմակերպվածությունը, որ ես տեսա իր մեջ առաջի օրում, ես զարմացած եմ։ Զարմացած էի ու հիացած էի, որովհետև ես սիրում եմ ստեղծագործման։ Ես շնորհավորում եմ քեզ, ախպերս։ Սենի հեռուստադիտող, ելնելով Անհայտ Հասեի բնակիչների ձայներից և նրանց որոշումից և նրանց ընտրությունից, Անհայտ Հասե հեռուստանախագծի երկրորդ եթերաշրջանի հաղթող է ճանաչում Արմեն Դալակյանը։ Արմեն, շնորհավորում եմ։ Հանցար հետաքրքիր և բարձ մի ճանապարհ, փորձեցիր քեզ դրսևորել գեղեցիկ այս նախագծում, նախաձեռնեցիր և ստեղծեցիր մեծ դրական լիցքեր նախագծի շրջանակներում։ Պետք է այս պահին նաև այս բաց տաղավար հյուրընկալենք Անհայտ Հասե հեռուստանախագծի պրոդյուսեր Սահակ Ասատերյանին։ Բարի երեկո ձեզ։ Զարմանալու խաղ է, զարմանալու տպավորիչ, յուրաքանչյուրիդ ավտոբուս նստելուց առաջ անձամբ հայտարարեցի, որ սիրում եք ձեզ։ Նախագծի ընթացքում համոզվեցի, որ ես չեմ ստել։ Նախագծի ավարտին պեչատում եմ այդ խոսքը, սիրում եմ բոլորիդ, շնորհավորում եմ բոլորիդ, որովհետև բոլորը Անհայտ Հասե հեռուստանախագծի հաղթողներն են։ Իսկ այս պահին Անհայտ Հասե հեռուստանախագծի բաց տաղավար են հրավիրում մի մարդու, ով էկրանից այն կողմ հետևեց Անհայտ Հասե հեռուստանախագծի առաջին եթերաշրջանին և հավանեց նախագիծը։ Եվ երբ որ տեղեկացավ, որ շուտով մեկնարկելու ենք երկրորդ եթերաշրջանը, նա հայտ ներկացեց ներգրավելու անձնակազմում։ Այսօր այդ անձնավորությունը մեզ մոտ է և պետք է տաղավար հրավիրենք Սոնյա Նազարովային։ Իդեպ նշեմ այն մրցանակը, որը որ այս պահին պետք է ստանա Արմենը, հենց պատրաստված է Սոնյա Նազարովայի կողմից և նրա նախաձեռնությամբ։ По воле судьбы и к счастью, я много путешествую и была в разных странах и видела очень много подобных игр. И когда я видела первый сезон, я не поверила глазам, что у нас тоже такое может быть. Я была в восторге и решила, что хочу стать членом этой команды безумной, которую безумно люблю и уважаю. И вот у меня сегодня есть возможность подарить приз. Это путешествие в некую страну, где тоже очень много приключений. Победителю поздравляю. Пожалуйста. И позвольте, я еще расскажу. У меня с начала игры, которую я смотрела, наблюдала, было два фаворита лично от себя. Один фаворит – это Давид, к сожалению, он вышел из игры. Это наша любимая Сусанна. У меня есть личный приз. И скинь Марсана здесь, Соня. Это будет, конечно, денежный эквивалент. Браво! Спасибо нашему команду! Соня, дук, я вас унек Марсана. Անհայտ Հասե հեռուստանախագիծը ձեզ հանձնում է այս շնորհակալագիրը, նախագծին
ձեռք մեկնելու և նախագծին աջակցելու համար։ Շնորհակալ ենք, որ սիրում եք Անհայտ հասցեն։ Արմեն։ Շնորհակալ եմ բոլորից հետ։ Շնորհակալ եմ ես իմ Աստծուց, որ միշտ իմ կողքին եմ, ինձ օգնում եմ։ Ու ելի արգելի աղոթավոր, Պարսես Պետրոսյանը, սա մեր ես բոլորից հարթանակը։ Ինձ էս կանեմ։ Որովհետև մենք գումար կհավաքենք եւ ես դիտ մասնակցություն կգրանք որտեղ որ ես գտնվում եմ։ Բոլոր կնշեմ մեր հարթանակը։ Իսկ հիմա կարող եք շնորհավորել Արմենին։ Նա հաղթեց Անհայտ հասցեր նախագծի երկրորդ եթերաշրջանը։ Արմեն Դալակյան։ Մենք քայլում ենք ու հստակ շարժվում ենք միշտ առաջ։ Այս խաղում կյանքի պայքարը չի լինի նահանջ։ Ամեն ժամը բարդ ու անանց մի փորձություն է, մեր քայլերը մեզ տանում են Անհայտ հասցե։ Վերջ, կարող ենք արդեն տուն գնալ։